Sona Rubeniana Ճանապարհը ծիրիցուն ճանապարհը կասիրտես Հանկարժեք մանյակս կախեմ քովազին Համնայ թողում են Ու մի հատ էլ հետաքրքիր փաստ գիտեմ քո մասին որ դու հերանաս Ինչու Մարդավարը գալիս է լուսամուտի կարմիր խնձո շարել եմ Ով է ավելի ուշացող Սոնա Չես ամաչում Ձյան ջերմակ փաթիլները Մարդ կա դրանից մի քանի հատ ունի, մարդ էլ կա երազում է ունենալ Մարինա Արևի սրտում սերը չի սրտում Հորս արև կանգնում եմ իչի Սոն ջան, իչի գնա աղբեր Եթե պետք է սենց հագաս մեր հաղորդմանը մի էլ արի Ողջույն սիրելի ընկերներ, եթերում է ավտոկարաոկեն հերթական, բայց սա հերթական թողարկում չէ, որտեղ ունենք շատ հետաքրքիր ու սիրված հյուր Մարդ, ով սկզբից երգել է, հետո քայլել է, հետո նոր խոսել է Մարդ, որ ինքը երգում է, բոլորը լռում են, որ այդ ամեն մի նոտան լսեն Հիմա նրա ձայնը լսում եք Մարդ, որ ոնց որ սենց շատ ոնց որ սենց երգեր ունի, որ համ ուրախացնում է, համ էլ երգեր ունի, որ քեզ հուզում է Մարդ, որ տաղանդավոր մայրիկ է, բայց երեխան իրանից տաղանդավոր է Մարդ, որ ունի լիքը view, բայց երեխան ունի իրանից շատ view ու անգամ ինքը արդեն երկրորդ պլան է, որտեղ երեխան վերջն է Լավ, երկար բարակ չասեմ, Մարի վաստակավոր մայրիկ Հայաստանի ամենահզոր ձայներից մեկը մեր եթերում է, մեր հյուրն է Սոնա Ռուբենյանը Սոնա ջան, ոնց եք լավ բաներ ասեցին Ուրախ ես, որ Մարի ճանկերից վերջապես բրծել ես ու հազիվ ազատ կյանք Հաղել եմ Մամա ջան, չի կարերի քնել այս գիշեր ասում էր, չի կարերի քնել, արդուն պետք է մնալ Ես լուրջ ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել համայն հայության անունից, ինչի Նախ նրա համար, որ դու տաղանդավոր ես քո երգերով մեզ միշտ ուրախացնում ես ու վստահ եմ երկար է տևելու Բայց դու լույս աշխարհ ես բերել մի անձնավորության, ով ուղակի քո ամենատխուր օրը կարա նենց փոխի պոզիտիվ էներգիայով լցնի, որ էլ ասելու չի չկա նման երկրորդը Հայաստանում ինձ համար Մենք շատ ենք սիրում Մարին ու բոլորիս անունից եմ ասում վստահ կոմենտներում գրեք էլի Մարին ինչքան եք սիրում, որովհետև Չկան, ով է հաստատ ձերն այդ երեխա լուրջ եմ ասում Ինչքան գիտենք, հա Բոլոր տվյալներով Բոլոր տվյալներով միջև էս բա, հա Լսի, ոնց է սկսում քո օրը, ոնց է անցնում քո գիշերը, Իմ օրը չի վերջանում, որ սկսվի, կամ չի սկսում, որ վերջանա, չեմ կարա այդ Ամբողջը Մարիի ձեռքերում է հիմա, չէ Այո, օրինակ այս գիշեր չեմ քնել Իսկ ինչու Որովհետև ինքը արտանում է կամայական ժամի գիշերվա միլիոնին Ու ինչ ասում, օրինակ Մամա ջան Մամ, արի գնանք խաղանք Մամ, նենց լավ բան է այս ասելու Ժամը 3-ից կես ասենք Գնանք խաղանք Ուտեմ քեզ Մարի, եթե մեր թողարկումը նայում ես, մաման հիմա մեր մոտ է, բայց հիմա կարող կողքիցդ նայում Պաչում ենք քեզ Շատ լավ, Սոն, ու մի հատ էլ հետաքրքիր փաստ գիտեմ քո մասին, որ դու Չգիտես ինչու կրկին լինելով, սենց լուսավոր լավ երգես, պոզիտիվ, որ քեզ բոլորը սիրում են, էլի իսկապես ու դու այդքանով հանդերձ, այդքան արևային աղջիկ լինելով, սիրում ես մռայլ աննասուն եղանակ։ Ինչու, Սոնա ջան, ասեք, ես գիտեմ այդ։ Ախ ինչու, քեզ սիրում եմ, բայց թողնում եմ, որ դու հեռանաս, հեռու։ Ինչու։ Նայ Չէ լուրջ ինչն եմ քեզ դուր գալիս ես մռայլ եղանակ Նայ քիչ մռայլվում է ու իմ տրամադրությունը բարձրանում Չեմ հավատում ես չգիտեմ եթե արև չկա կյանք չկա ամեն ինչ վատ է ամեն ինչ տխուր է ես դժբախտ եմ Իսկ հակառակը հենց արևը դուրս է գալիս իմ ներսի մանուկը տխրում է Ես հարցի պատասխանը ոչ ոք չի կարող տա ինչու Բայց դու մնա այնպեսին ինչպեսին կաս Քո վրա շերեմ որ դու անձրև սիրող ես ավելի արև բույ ոզիջան դատ լավ Սոն ջան ես շատ ուրախ եմ որ դու եկել ես ամեն դեպքում կլինի մռայլ թե արև դու լուսավորում ես մեր տաղավարը ես մեր տաղավարը այս հրաշք մեքենան է հիբրիդ մեքենան է դե գնանք երկենք քո երգերից Դե գնա Գնում ես թող քո ճամփան կանաչ լինի դե գնա Գնում ես ինչպես սիրող քեշիլի դե գնա Բայց իշին իմ ծաղիկներ
Դու որտեղ ես մեծացել, որտեղ ես ծնվել։ Գնունի այդա, այս կայել են գնունի մետաքսը բանել, այդ մոմենտը կա ծավտանը։ Ավելի շենգավիտի կոմեր գնում են։ Էսի կայել, ես փոխվել է բան ստիլնի ակնված, բայց մի հատ բան կա, ուй, նեգեն, չեկուտը, աղբորս ասեմ, կրոչս ասեմ կշենք երկենք ծավտնա, շա, պեջատա դերենք, գնացինք, գնանք երկենք վայելեք, Սոնա Ռոբենյան, տաղանդավոր մարդ ու ամենակարևորը եկել ավտոկարաոկե անվճար։ Էլ գիշերը աչք չեմ փակում, Սիրունա։ Քո զանգերն են սիրտս թակում, սիրահարվել եմ ես, ոնց ընթրիքը համբույր դարձավ, ինձ կասես, ճանապարհեցիր ինձ տուն, ճանապարհ ընկավ սիրտս, ոնց մի վայրկյանում տեղը իր գտավ, ճանապարհեցիր ինձ տուն, ճանապարհ ընկավ, սիրտս գիրկը քո ընկավ, ճանապարհեցիր ինձ տուն, ճանապարհ ընկավ, սիրտս ու թե ոնց մի վայրկյանում տեղը իր գտավ, ճանապարհեցիր ինձ տուն, ճանապարհ ընկավ, սիրտս գիրկը քո ընկավ։ Շատ լավ ես երգում։ Օրվա նման տարին անցնում, ծաղիկները չեն թառամում, որը վիրում ես ինձ։ Սիրունա անում։ Սիրտդ ֆթում ու չես գտնում, դու նվիրել ես ինձ։ Սերը չի հեռանում Միքայել մեզանից, ճանապարհեցիր ինձ տուն, ճանապարհ ընկավ սիրտս ու թե ոնց մի վայրկյանում տեղը իր գտավ, ճանապարհեցիր ինձ տուն, ճանապարհ ընկավ, սիրտս գիրկը քո ընկավ, ճանապարհեցիր ինձ տուն, ճանապարհ ընկավ, սիրտս ու թե ոնց մի վայրկյանում տեղը իր գտավ, ճանապարհեցիր ինձ տուն, ճանապարհ ընկավ, սիրտս գիրկը քո ընկավ։ Ոյ, ինչ լավ ես երգում, աղջիկ ջան, վայ։ Մերսի։ Ու ինչ վատ եմ ես երգում, լուրջ եմ։ Շատ լավ ես երգում։ Դե լավ ծիծաղում էր վրաս, ինադու չի երգում, ես այս Տեմբրը լավն է։ Ոնց որ արմատուրալն է 5 օրվա։ Սոն, քանի որ դու Հայաստանի ամենահզոր ձայներից մեկն ես կամ միանգամից 3-ն ես, ու ունես լավ լսողություն, ունես ականջ, պրոֆեսիոնալ մարդ ես, ուզում ենք քեզ մի հատ լավ հետաքրքիր խաղ առաջարկենք, ել ենք խաղացել մեր հաղորդաշրջանակներում, կոչվում է խաղ ռևերս։ Ես երաժշտություն եմ միացնում, երգ եմ միացնում, հակառակ կողմից է հնչելու, դու պետք է ասես ում երգն է։ Okay։ Այստեղ մենակ Հայկական են։ Հա, պատրաստ ես։ Okay։ Գնացինք։ Թանկարժեք մանյակս կախեմ քո վզին։ Արամ ասեցրին թանկարժեք մանյակն է։ Դնում եմ լսենք տնանք հետը, թե չէ, չգիտեմ։ Բայց պիտի Ախ, parենք։ կսիրեմ քեզ, քեզի չասես ոչ մեկո, օգնած գլուխս անեմ կողմեմ։ Իվետնա։ Իվետան գուշակել ես եւս մեկ հոգի, ում հետ է։ Սակոյի։ Որ երգ է։ Դուետնա։ Վեզանա, այս վերջին երգն է։ Ոնց էր կոչվում։ Սերս քանի տանի։ Դնում եմ լսեմ։ Սարիտկա, ճիշտ ասում, արադե։ Իվետի տեմբրը լսեցի։ Ոնց եք հասկանում, ես գրած այստեղ չեմ հասկանում։ Արամենա։ Հա, այ, լա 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 լա։ Այ։ Այ։ Գորնա Սուջան։ Ճիշտ ասում։ Որ եկն է։ LA Project-ի Լավ, Սուջանը գուշակել ես, արի դնեմ, որ չտանք։ LA Project-ի երգերից է։ Երկնքի պես, հան գորին շատ Շատ, տաղանդավոր ազնավորություն։ Հացարենի պես, հազարանու Ես եմ Իսի չեն ես երկում, ում ես երկնա։ Սաունդրեքն է Որ երկը, կրկին պորտիրի սաունդրեկը, ճիշտ է։ Իվալա է, էս իմ յարը,
մի աղուն է հուրուբոց խանձեց խորվեց կտրե ճարս իմ ջիգարը շինեց խոց մի բալա Սոնա Ռուբենյան, ոնց կարա մարդ sense լավ երկի, ոնց որ բեմում են, որ հիմա ֆանագրամա շատ են երկում, նայեք, ինքը հիմա ֆանագրամա չէր երկում։ Չես երկում, չէ՞, տենց բաներ չես անում, չես խափում, չէ՞ մեր ժողովուրդ։ Չէ, դե ոնց գնաս համերգ, մարդ, պատկերացնում ես այդ մարդու վիճակ, ինքը տոմս առնում։ Թվերով։ Գնում է համերգ։ Թվերով։ Ինչ որ մեկը բարձանում է, սենց անում։ Ինքան տենց մարդ է։ Իհարկե, կան դեպքեր, որ պետք է, հա, երբ որ նկարահանում է, երբ որ ուղիղ եթեր, երբ որ դա պարզ է, բնական է պահանջված է, որ պետքա լինի, տենց բայց հիմնական համերգները բնական բայց այսինքն դու գարիկ է որ սա աշխարհով գնում եք համերգները Եվրոպաները, սենց ամեն օր համերգ եք դու ամեն օր կենթանի ձայնով երգում ես, էլի։ Դու այդքան փող ինձ այդային։ Դե կներես, այդքան երգում եմ։ Ճիշտ է, ինչքան փող, այդ ինչեր է պատմե գարիկը։ Լսի շատ քեզ վատ բաներ ասած։ Ես գիտեմ, վիտամինում էլ է տենց, սա փողը եկավելա։ Լուրջ եմ ասում, տղեկին ասի տղեկ իսկ փող կա, ասած ինչ է, մեր հետ կարաս բերիժը բանես։ Այդ պահը լուրջ բերերիվը չէ։ Հա, հիմն էլ է բերերիվը։ Իրակերացնել ինչ է, գազար, քյարաուզ։ Գիտես ինչքան շատ է ուտում։ Շատ է ուտում։ Ոშեմ, իսկ գարիկը Իմ շատ։ կերացնել ինչ է։ Ես ու դու հիմա ինչ նիհարը դարել ենք։ պատկերացնում ես։ Ով չգիտեմ, էսի լավ, կոֆեն եղավ արի։ Իսկ երբ այդ տաղանդը բացահայտվեց ձեր մեջ, որ սենց որ տարիքից որ սա հասկացա որ դու երգչուհի ես, էլի, այսինքն ճանապարհը ընկնում ես դեպի երգ։ Երբ ա եղել դա։ Շատ փոքր տարիքից եմ երգում։ Չգիտեմ, տենց միշտ երգում եմ։ Ես ինձ ինչ հիշում եմ, ես երգում եմ։ Իսկ առաջին բանը հիշում ես մրցույթային, օրինակ, չգիտեմ, այն ժամանակ կար, չէ, արծաթե բանալի կար։ Առաջին մրցույթը եղել է կռունկ մրցույթը, որ մասնակցել եմ։ Դա 2001 թվականն է։ Այսինքն դու 8 տարեկան ես եղել այդ ժամանակ։ Եթե հա 8 տարեկան մանչուկ էի, այո։ Եվ հիշում եմ ինչ զգեստով էի, այդ զգեստը տատիկս էր կարել, սենց սպիտակ զգեստեր թևերին, սենց բաներ էր, այն ժամանակ Վարդուհի Վարդանյանը իմ ուսուցչուհին էր ու իմ ամենասիրելի երգչուհին է, որ տեսնում էի ինքը ինչ հագուստներ էր հագնում, ոգևորված ես էլ մամայից, տատիկից ասում էի, այդ շորից եմ ուզում ու իրանք կարում էին ինձ համար այդ զգեստերից ու կռունկներ, որ երգեցի։ Որ երգն ես երգել կհիշես։ Հայաստան աշխարհ կանգուն, Հայաստան աշխարհ տոկուն, հինևեր կծվիացած ցավով, Հայաստան խաչին գնված եւ ցավից նորից վերածնված եւ նորից լույս կբացվի դու հպարտ իմ Հայաստան եւ մանկություն լույս կբացվի դու հպարտ իմ Հայաստան շատ սիրուն երգը ու շատ Արտուր Գրիգորյանի գեղեցիկ այդ մանկության իմ ամենասիրած երգերից չգիտեմ իմ հետ ինչա կատարվում իսկ Մարին ծնունդներին ինչ անում Սոն ծնունդներին գնում է եւ փորձում է իրան դնել Հոբելյարի տեղը։ Իր համար միշտ ես խոսացել եմ, ինձ թողնում են ես կծեմ տորտը։ Իսկ այդ իմ ամենաչսիրած բանն է, երբ որ տորտ են դեմքին քսում, կծում են այդ տորտը։ Ինձ թողել են մամ։ Այսինքն ուրիշ երեխայի ծնունդը։ Ում ծնունդն է, դե տենց ասում է, հա, թող գա, բայց դե ձևական էլի, դե նորմալ է, ոչ մեկ չի ուզում իրեի, տեսի։ Հա, թող գա, ասում եմ, չէ, սենց համ, նայ թողում են։ Գարիկ ինձ տուն են գնացել, շատ վերանենքել էին։ Հա, դիզայները շատ վերանան։ Ձյաննային մոտեցել է, ասել է, կարամ մի հատիկ պատին նկարեմ։ Բայց ի շնորհքով երեխա, հարցնում է, չի գնում նկարել։ Էլի, հա։ Մի հատիկ կարամ պատին նկարեմ։ Պետք է մի հատ խանութ մտնենք։ Հա, Սենց դատակ ձերով եմ։ Հա, ես ճիշտ է, դատակ ձերով եմ եկել։ Բամբաներ կա, կոնյակ, բան։ Անպայման անելու ենք, չմտածես նենց չենք անելու։ Դե լավ, արի փաթիլները երկենք, զունագալի թող գա։ Դե արի։ Գնացինք։ Ջերմակ փաթիլները հոսում էին արցունքիս կաթիլները երկնքում արեցին Ձյունը գալիս ամբերջ երկնքում պարում սիրահարված սրտիս մեջ սեր է նկարում սիրո նման ձյունը կգա որ հալվի ու գնա որ աղջկան կարոտ մնա Սերը թողեց ու գնաց, քովը ուրիշի, բոլորերի կար
կարոտով ինձ ու քեզ հիշի որ ձյունը գա ու պատուհանի ու քո անունը գրի ամեն ձմեռ ամեն տարի ձյան ջերմակ փաթիլները հոսում էին արցունքիս կաթիլները երկնքում արեցին մեր աստղերը ձյան ջերմակ փաթիլները պատկերացնում եմ որ ձյունը գալիս չի գալիս գալիս է Չորտեղ գալիս է Հայաստանում հաստատ Ջերմուկում Սիրահարված հրտերի Երկնի ես երկում Որ ձմեռված հրտերին Միշտ իրար գրկում Որ իրարից համխարովում Ամելներում են իրար Չէ որ չկա ուրիշ հնար Եթե մտնի մի օր երկինքը վերևում Իշիր ասերը որ իշերն են երևում Սիրահարված սրտի համար կարոտը սեր է երկում Երևանի իշերներում Ջերմակ փաթիլները Հոսում էին արցունքիս կաթիլները Երկնքում արեցին մեր ասերը Ջերմակ փաթիլները Հոսում էին արցունքիս կաթիլները Երկնքում արեցին Ջերմակ փաթիլները Հոսում էին արցունքիս կաթիլները Երկնքում արեցին մեր աստղերը Շատ երկար արվում Սոնա Ռոբենյան, տալանտիշ է Սոն, մենք հասանք մեր հաղորդման գործընկեր Max Oil, որտեղ կլիցքավորենք մեր մեքենան Max Drive բրենդային վառելիքով, որը 4% խնայողություն ունի, թույն բան է, էլի, դա 4% խնայում է, շարժիչի վրա նստվածքներ չի տալիս, հակառակը բարձրացնում է որակը, ու ամենակարևորը, որ մաքսիմում նվազեցրած է արտանետումը, այսինքն էկոլոգիան մաքսիմում այս վառելիքը ամենայն քիչ ձևով է վնասում, այնպես որ անպայման կարող ես օգտվել իրենցից ու նաև ունենք 24/7 Max Cafe որտեղ կան հոտ-դոգներ փախած, համով ահավոր, ուլիք է էլի բաներ, կա Max Coffee, որը հատուկ Max Oil-ի համար Իտալիայում է փաթեթավորվում, որը դու վայելում ես, այնպես որ անպայման երբ որ կանցնես, կվայելես։ Մեր այս բենզինից էլ խմել ենք, ահավոր համով է։ Սոն, նաև Max Oil-ի կողմից ունենք քեզ համար նվեր, ինքը սենց հավես տուփիկ է, տուփիկն էլ է պետք գալու վստահ եմ, այստեղ կա հավես տերմոսիկ, բրիլոչիկ, ավտոյի հոտիկ եւ իհարկե կտրոն, որով դու կարող ես կտրոնը տալ ու մեքենադ լիցքավորել վառելիքով։ Անսահմանափակ է, չէ՞ կտրոնը։ Այո, ամբողջ կյանքում, այս հաղորդումն էլ չլինի, երբ ուզես կարաս գաս արես։ Ես էլ ուզում եմ էլեկտրական մեքենա առնել, լավ էր։ Իմիջիանոց մեզ հոտ-դոգել են հյուրասիրել, հեսա կբերեն։ Վաու։ Բերեցին։ Մարի ֆոկուս անում, ասում է, ուրա, ասում եմ ինչ է ձերքը սենց ամ։ Չկա։ Դա։ Հիմա լրիվ է տա։ Չկա հոտ-դոգը, եկել եկավ մեր ախորժալի հոտ-դոգները։ Մենք կվայելենք կադրից դուրս, որ չտենան թե ինչպես ենք մենք խփում այս հոտ-դոգները։ Շնորհակալություն Max Oil-ին, մենք վայելենք ու շարունակենք երգելը։ Տեղ չգնանք։ Սոն, կանից ես տրամըտ լավ է, ու արիվն էր այս ընկել աչքերից դիմացը չեմ տենում, մի հատ ամառային երգենք, էլի ենք քո են վարդավառները, կարող ենք խանութ կմտնենք սպանիր։ Վարդավառը գալիս է, լուսամուտին կարմիր խնձոր շարել եմ, ծաղիկը ցնցալիս է, տոշան տղը քեզնից լավին ճարել եմ, վարդավառը գալիս է, լուսամուտին կարմիր խնձոր շարել եմ, ծաղիկը ցնցալիս է, տոշան տղը քեզնից լավին ճարել եմ, ծաղիկան աչներևը, լուսամուտին կարմիր խնձոր շարել եմ, յարիս թել մազերը, տոշան տղը քեզնից լավին ճարել եմ, Wow, այս ինչ գործ է, շատ բոմբա, վերջնա։ Ծաղիկան աչներևը, յարիս թել մազերը, վարդավառը գալիս է, լուսամուտին կարմիր խնձոր շարել եմ, ծաղիկը ցնցալիս է, տոշան տղա քեզնից լավին ճարել եմ, Վարդավառը գալիս է, լուսամուտին կարմիր խնձոր շարել եմ,
Էս ինչ լավ երգ է, էս ինչ ուժեղ ես ծափ տալիս on։ Լսի, ես sense լավ երգում, մի հատ մի րոպե, էլի ձեր ընտանիքում երաժիշտ երգիչներ կան։ Երաժիշտ չկա։ Երգիչ։ Երգիչ ես եմ։ Չէ, օրինակ պապան, մաման, տատին, Պապան, մաման չէ, բայց պապան, մաման էլ ունեն լսողություն։ Այդպես երաժշտական լսողություն ունեն, բայց պապիկներս, երկու պապիկներս էլ երգել են։ Սոն, մենք քեզ էլի նվեր ունենք Վեդի Ալկոյի կողմից Զանգու Կարմիր ռեզերվ անապակ գինի, որը յուրահատուկ պահերի համար։ Որը էլի չես կարող խմել Մարի ներկայությամբ, որտեղ Մարին ասել է չի կարելի, բայց կարելի է ու կարելի է հենց յուրահատուկ պահերի համար, որովհետև իսկապես սա ռեզերվ բոմբ գինի է, կվայելեք։ Դու եւ ամուսինդ են որ էլի Մարին քնացեք հանգիստ այդ մի բաժակը խմեք։ Սենց ամբողջ ազգով մենք ինչպես ասում են բալետ ենք անում, որ դուք հանգիստ մի բան խմեք երեխեք ջան, Մարի ջան, դու չնայես այս հաղորդումը, գինի տալիս եմ մամային։ Մերսի։ Հայկական գինեգործության հետաքրքիր ներկայացուցիչներից մեկը Վեդի Ալկո ընկերությունն ունի գինիների լայն տեսականի։ Կարմիր անապակ գինի ավելի հագեցած համ լավ համադրվում է մսային ուտեստների հետ։ Սպիտակ անապակ գինի թեթև, մրգային բույրերով հարմար է ձկնեղենի եւ օրինակ աղցանների հետ։ Ռոզա անապակ գինի հավասարակշռված եւ թարմեցնող։ Ամառային տարբերակ։ Եվ իհարկե Զանգու ռեզերվ կարմիր անապակ գինի յուրահատուկ պահերի համար եւ նրանց համար, ովքեր գնահատում են հստակությունը եւ որակը։ Ես ունեմ եւս մեկ խաղ քեզ համար առաջարկելու, այստեղ նկարներ են, կգուշակես ում նկարներն են։ Մեկը քոնն է, Մյուսը քոնն է։ Ոչ։ Գարիկին է։ Ապրես։ Մալադեց, երկու հուշումից գուշակեցիր։ Ես քեզ տալիս եմ այս նկարները։ Ես ինչ նկարներ են ճարը։ Վերոնք։ Եվ ձեր նկարները այնտեղ կխնդրեմ հակառակ պահես, որ հեռուստադիտողը տեսնի, բայց այնպես որ դու էլ երևաս այտենց։ Հիմա ես քեզ հարցեր եմ տալու, դու պետք է ասես ով է ավելի։ Այո։ Այսինքն նկարը բարձրացնելով ով է ավելի, այսպես։ Ու կարող ես կոմենտներ անել ինչու եւ ոնց։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Գնացինք, ով է ավելի սիրուն։ Գարիկը, կուկլա աղջիկ ես այ մա։ Դե բայց ինչ հարց ես տալիս։ Ով է ավելի հումորով։ Գարիկը։ Ես այդպես չեմ մտածում։ Գնացինք։ Ով է ավելի ճաշակով։ Ճաշակով ինչ առումով։ Շորային։ Ես համաձայն եմ բնականաբար Զոն ջան, լուրջ եմ ասում Գարիկի ճաշակը հələ երեխուց չեմ սիրում։ Ես ինչ ջիլետա։ Շատ լավ, հաջորդը ով է ավելի կենթանասեր։ Գարիկը։ Հա, որտեվ չի ուտում։ Ճիշտ ես ասում։ Բայց ես սիրելով եմ ուտում։ Ես շատ եմ սիրում, ես էլ օրինակ երեք հայել եմ, ասում ոյ ինչ լավն ես ուտեմ քեզ, նույնն է, ինչ լավն ես խոզի խորոված ու ուտում եմ։ Խոզ չեմ ուտում։ Բայց լավ է սարքում դու համով։ Ամենասիրածս ապուրն է, բորշը։ Դու չես պատկերացնում։ Կարմիր։ Կարմիր չէ, կարմիր, քառակուսի փոքրիկ մսերով, քառակուսի փոքրիկ կարտոֆիլներով։ Ոյ ոստված։ Նենց հոված է։ Մի օր նենց կուտեմ Սոնջան, կսարքեք ես խոսք եմ տալիս։ Իսկ գիտեք, այս է ամեն հաղորդմանը սուպեր սակոն բան նվեր է խոստացել։ Ամեն ժամ բան Rolex բերեմ ախորս, ասես բաներ ասես։ Իրանը պետքա հաներ տար, ես կարծում եմ, որ այդ պահին։ Ես էլ եմ տես կարծում։ Հələ բորշը ինչ որտեղ կարաս ասեմ։ Բորշը ես կարամ, բայց Rolex չեմ կարա քեզ տամ։ Եթե կարաս, դժի ես ով եմ, որ ինձ տաս, բայց Rolex լինի ինձ կարում։ Սուպեր սակո նվերը սուր անգեր, ես թողեք հաղորդման մեջ թողտենա, Սոնաս ենա, կանչվա բորշ ուտելու։ Խնդրում եմ, բերեք Սարգիս ջան։ Շատ շնորհակալ։ Տես ով ասում։ Շարունակում ենք վեր խաղը լրիվ զգացիկ ուտելուց խոսացինք, вообще ուրիշ աշխարհում հայտնեցինք։ Յանի էսի մի չենք ուտելու, այն կանելի։ Մենք քիչ ենք ուտում հիմա, այո, կյանքը պատժեց մեզ։ Շատ լավ, գնանք։ Ով է ավելի ուշացող Սոնա։ Չես ամաչում։ Մի հատ դուրս արի։ Գիտես ոնց։ Գիտեք ով է ինքը։ Մենք գիտեք այս երբ պիտի նկարենք։ Մենք սա պետք է նկարենք փետրվարի 2-ին։ Այսօր գիտեք երբ է։ Ապրիլի 4-ն է այսօր։ Ով է ավելի առաջին օգնությունը ցուցաբերում, որ ինչ որ բան է տեղ ունեցել, որ եղել է։ Մեր հնչյունային ռեժիսոր Արմենը։ Հա, ոչ դու ես ոչ Գարիկը, չմենք նկար Արմենի շատ լավ։ Մեր Արմենը, այո։ Մեր Արմենը։ Okay, ով է ավելի խիստ գործի մեջ։ Գարիկը։ Ով է ավելի զիջող։ Սոն, դու ավելի զիջող ես։ Հա, շատ, դու երևում ես քեզանից։ Ով է ավելի հեշտ ներող։ Երևի դու չէ։ Այ շատ բորի։ Դու շատ լավ աղջիկ ես, այդ երևում է, լսի այդ էկրանից երևում։ Չեմ ասում որ դու ասես բարի է, ես գիտեմ։ Լուրջ եմ ասում շատ բարի աղջիկ ես դու։ Ես էլ եմ քատական։ Ով է ավելի գախտնապահ։ Գախտնապահ։ Գարիկը։
Խես ներվային անում է դա լավ բան, է գարիկը։ Լավ բան չի։ Իմեջալած մի բան ասել գարիկը դու կգարնա։ Արա մի գարտիկները ասա, Չունի, փոքր այդ ես էլ կուզեի։ Ով է ավելի մոռացկոտ։ Մոռացկոտ։ Որ բան ես ասում եք էլ մոռանում ես։ Ես վերջերս օրինակ Պապոյանը, որտեղ վիտամին չի ստանում։ մոռացել էր չէր եկել նկարահանման։ Չդելով։ Հա։ Ով է ավելի փոշմանող, որ անում սարադելով էս խիարի։ Ես երևի։ Հա։ Հա։ Բայց Ինչ թվում է գարիկը չի փոշմանում։ ինչ օրելա չէ։ Ինչ օրելա։ Խնդրում եմ նոր երգեր, նոր համերգներ, որտեղ ձեր համերգները միշտ անցնում ասենց հրաշալի, բարձր տրամադրությամբ մենք անպայման կգանք։ Մի օր չհրավիրեցիք, բայց ոչինչ։ Իրոք։ Իրոք։ Չի հրավիրել գարիկը։ Այո, չէ։ Սոնջան մեր հաղորդման գործընկեր մեր սիրելի Դիլիջանը քեզ համար ունի նվեր, գարեջուր, 2 լիտր եւ բաժակ։ Այսօր երեկան երբ որ ուզենաս Մարին քնասես ուզենաս մի քիչ տուլանաս այդ գարեջուրը խմես, բայց գուշ կլինես որ Մարին չտնա որ դու ալկոհոլ ես խմում, որտեվ չի կարելի ասել է, ու չի թողնում։ Խնդրում եմ վերցնես սա, իմիջայլոտ Դիլիջանը արտադրվում է բնականաբար Դիլիջան քաղաքում ու ասեմ քեզ 100% բնական ինգրեդիենտներից, այնպես որ շատ համեղ է վայելելու ես հաստատ։ Մի հատ երգ ասա, նոր երգերից ինչ-որ մի բան կա։ Նոր երգերից, վերջին երգս Արևի սրտումն է։ Արևի սրտումը, օ։ Այո։ Այդ կարող երգ ենք, ես կլսեմ այդ դեպքում, որովհետև նոր երգ է ոնց հասկանում եմ, երևի դեռ չեմ հասցրել ես։ Քանի որ Արև չկա։ Քանի որ Արև չկա, դու էլ չես սիրում Արև։ Դե այդքան տանջվել ենք այդ տեսարվակի վրա։ Նայեք, Արև չի սիրում, բայց Արևի սրտում երգ անի։ Արևի սրտումը, Արևի հետ կապ չունի էլի, դա ներքին ինչ որ Հիմա արդարացի Սոնջան, լուրջ եմ ասում։ Ես ասում եմ, ես չկանչենք, սաղ կանչենք, հա կանչենք։ Ավետն ա գրել։ Հա։ Կարասևակն ա արել, դու էլ երկնես չէ, ուրեմն բոմբ երկա։ Արևի սրտում Սոնա, Ռուբեն Սոնա։ Ոյս ինչքան ծիծաղացի, եթե շատ եմ ծիծաղում, տակը գրեք աղջիկ ջան շատ։ Մի շատ ջրիկ ես, մի քիչ քեզ Սոնա ջան, ինչ ես գնում այդ պոնչի դա։ Չեմ հիշում հանդիպան նոր շամը։ Դու եղել ես միշտ, ես չունեմ ուրիշ Քո գրկում ես գացի ասահմանը ու հավերժության չավարտվող գիշերը այս աշխարհից կա փախուստ ես ապրում եմ էլ երկու ոչինչ բայց լավ ես ապրում երկի էլի Սոնջան դեպի սեր Արևի սրտում Հեն արևը Սերը չի ստում Չի տալիս երթում ու խախտում Սիրունա Արևի սրտում Ես ու դու դառնանք Սերը երևի Արևի Սիրունա Չէր լսել Չէ Ում համար ենք աշխատում Երկի վայ Միայն սերն է որ Հասկացա թե դու ինչքան ինձ թանկ ես Երազանքս 2000 դրամ թանկ է Ժանվեց երկուսի Այս աշխարհից կա փախուստ Շատ սիրունա Ունեստում սեր Իտալիայի Արևի սրտում Սերը չի ստում Չի տալիս երթում ու խախտում Արևի սրտում Ես ու դու դառնանք Սերը երևի Արևի սրտում Գնացեք YouTube նայք ու գրեք, որ այս հաղորդումից եք գնացել Անպայման գրեք, բայց բոմբ երկա Ես ափսոսացի վրա նու ականջովս ընկել էր, բայց առաջի անգամ սենց լրիվ լսեցի շատ սիրունը Սոնջան կներես էլի Սոն Կոտրված եմ էլի Չէ էլի Սոն Կոտրվել
Ես շատ վայ Սոն մենք ես էլի ունենք նվեր մեր հաղորդման գործընկեր այսօր առավոտից հենց իրար հետ վայելում ենք հարմարավետ անվտանգ հուսալի Panda Motors-ի տրամադրած Dongfeng հիբրիդային գժական մեքենան, որը ոչ sense իսկապես հագեցած է այդ նորագույն տեխնոլոգիաներով, այն որ շատ հարմարավետ է, դու էլ կփաստես։ Իրենց կողմից քեզ ունենք շատ լավ նվեր, ուրեմն 1 միլիոն դրամի կտրոն, երբ որ կորոշես կգնաս Panda Motors, այս 1 միլիոն կտրոնը կտաս, եթե մեքենա կգնես, այդ 1 միլիոնը դիսկաունտ 1 միլիոնանոց չկա։ Մեքենա չես կարող ասել, կարող է ուրիշ բան լինի, մոփեդներ ունեն, սկուտեր, ինչ ասես ունեն, այնպես որ կարող ես գնալ, խնդրեմ լավ նվեր մեր կողմից։ Իրոք շատ լավ նվեր։ Այս կարա Մարին տեսնի, օրինակ, իսկ թվում միանգամից մամա գնանք միլիոնը վերցնենք։ Սա կվերցնի իրեն։ Իսկ կարող եմ գումարը։ Ոչ, Սոնա ջան, ստեղ ձեզ համար բան չի, հա, խնդրում եմ այդ նվերը վերցրեք, գնացեք մեքենա առեք։ Շնորհակալություն։ Panda Motors ընկերությունը հանդիսանում է Հայաստանում Dongfeng կոմերցիոն մեքենաների եւ Yadea էլեկտրական մոփեդների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Dongfeng-ը Չինաստանի ամենախոշոր պետական ավտոարտադրողներից է, որն ավելի քան կես դար արտադրում է հուսալի եւ ժամանակակից կոմերցիոն մեքենաներ, որոնք օգտագործվում են 87 երկրներում։ Panda Motors-ը հայկական եւ վրացական շուկաներում ներկայացնում է Dongfeng բեռնատարների եւ կոմերցիոն ավտոմեքենաների լայն տեսականի բիզնեսի տարբեր կարիքների համար։ Եվ Yadea ընկերությունը աշխարհում էլեկտրական սկուտերների առաջատար արտադրողներից մեկը, որը համադրում է ժամանակակից տեխնոլոգիաները, էներգախնայողությունը եւ քաղաքային շարժունակությունը։ Սոն մենք հասանք մի ուրիշ խաղի մեր հաղորդման մեջ, որը կոչվում է Ինչ է սև արկղում։ Ինքը փոքր է, բայց արժեքավոր։ Ոսկի։ Չէ, շատ պատրաստ է։ Սոն ջան, մեր հաղորդումը տեսել ինչ ոսկի։ Միակ բանը էս մեքենան է, հովանավորն ատեմ է։ Փայլուն է, բայց պարտադիր չի, որ ոսկուց լինի։ Ֆոլգա։ Ֆայլատին։ Շատ պատրաստված է եկե։ Միակ երևում որ գոնե 3 րոպեն այլես մեր հաղորդումը դքո Just like Մեր հաղորդումը չի նայ Սոնան։ Բայց կնայեմ ես։ Կնայ, մենակ ես կնայ։ Մարդ կա դրանից մի քանի հատ ունի, մարդ էլ կա երազում է ունենալ։ Երազում է ունենալ ու դուք սա ինձ եք տալու։ Հա։ Մարդ կա մի քանի հատ ունի, փոքր է, բայց փոքր է, արժեքավոր է։ Բայց ոսկի չի։ Մարդ կա որ երազում է, մարդ էլ կա մի քանի հատ ունի։ Մարինա։ Մարիից երկրորդը հնարավոր չի ունենալ ու ինքը չէր համաձայնվի այնտեղ որտեղ այնտեղից բացեք լավ Բացեք չի կարելի չի կարելի մենակ նայի եթե սրանից ունենաս բայց դարակում տնես էլի մաս չի ունենա Զարդ չի չէ Փոքր է փայլուն է չէ Փայլուն է ոսկուց չի բայց արժեք ունի մարդիկ կան չունեն երազում են ունենան մարդիկ ինքս են շարածը Ինքը Արնովի չի էլի ինքը այտենց Լուրջ ես ասում Ինչ լավ յուր ես դու Ապուշ արտերի վրա լավ զարմանում Հելենկով նայի Չէ լավ հարցը տարի Եթե ձեռքդ պահես մի քիչ կարող է ամաչես հուզվես բայց շատ հաճելի է Ամաչել չէ ավելի շատ որ սենց ձեռքդ լինի ինքը դու սենց կհուզվես ինչ որ տեքստեր կգա որ կուզենաս արտասանել ասել Չգիտեմ Լավ Դրանից կարող ես ունենալ տարին մեկ անգամ ու գիշերը Տարին մեկ անգամ ու գիշերը Նոր տարի Նոր տարի մի նայի Գիտես նոր տարի ենք բայ Ինչ ենք բայ խոսքից բուջուր Տարին մեկ անգամ ու գիշերը Ես չէ բայց ընկերս համ բռնել է համ պաչել է Ոսկե ձկնիկ Չէ մեր բոլորի ընկերը սրանից համ բռնել է համ պաչել է Գարիկը Չէ, բայց մոտիկ ընկերա, Գարիկին էլ է մոտիկ։ Արամը։ Արամին էլ է մոտիկ։ Ռոբը։ Չէ։ Վայ, դրանից Դիկապրիոն էլ ունի։ Դիկապրիոն էլ ունի, Օսկար։ Այո, Օսկարի արձանիկ է այնտեղ դրված։ Սոնա, որը նվիրում են քեզ որպես ֆիլմի լավագույն երաժշտական սաունդթրեքի հեղինակ եւ կատարող։ Խնդրում եմ հիմա ասես քո Օսկարի համար խոսքերը, որ ասում են ես շատ հուզված եմ։ Տեքստ չեմ պատրաստել, որովհետեւ անսպասելի էր, ինչպես անցած տարվա խազերը, որ ինձ տվեցին մրցանակը, բայց այդ իսկ այդ կատակ չեմ անում, անսպասելի էր։ Դե գիտեմ որ անսպասելի էր, բայց մենք բոլորը սպասում ենք որ քեզ կտան, Սոն, դու շատ լավ եկիր։ Բայց ես չէի սպասում, որ սպասեի մի քիչ։ Լավ, մի քիչ ջրիկ չեք տամ Օսկարը։ Հորիկներով շորով կգնայի։ Շնորհակալ եմ շատ։ Մամ, պապ,
Անգլերեն շարունակ։ Մար։ Մերսի։ Մերսի։ Էս ձեր շնորհքն է եւ շատ ուրախ եմ, ամբողջ կյանք երազել եմ ու վերջապես ստացա։ Վստահ եմ, որ հաջորդ տարի գրեմին ելեք, որտեղ Հայաստանում գրեմի չճարեցինք փեթակից։ Արդեն 15 տարի Երևան Մոբայլը հանդիսանում է որակյալ էլեկտրոնիկայի եւ կենցաղային տեխնիկայի վստահելի ուղեկիցը Հայաստանում։ Երևան Մոբայլի սրահներում սմարթֆոնների եւ պլանշետների լայն ընտրությունը համալրված է տան համար անհրաժեշտ ժամանակակից սարքավորումներով։ Այս ընկերությունը երաշխավորում է լավագույն գին որակ համադրությունը, պրոֆեսիոնալ մոտեցում յուրաքանչյուր հաճախորդին եւ ճկուն ապարիկ համակարգ գնումներն էլ ավելի հաճելի դարձնելու համար։ Խանութ ենք եկել։ Եկել ենք խանութ, Սոնա ջան, գնացեք, բերեցեք։ Ոյ ոստված կերավ մեզ։ Ոյ, դենաս ինչ է բացեք բերելու։ դռները։ Այսքան ասում եմ բերեմ։ Դե բեր։ Բեր նվերը դուր գնա։ Էն էլ ջարդեց միկրոֆոնը։ Չէ, չեմ ջարդել։ Վարի տվե, ժողովուրդ ջան։ Այ, մեռա։ Նորմալ բան կբերես։ Հա։ Էս ինչ է։ Կոնյակ եւ քասրավը։ Ինչքան բան ես բերել, ժողովուրդ չկա։ Արա պապայ արև չեմ ավ։ Սոնը կատակի անում, ուրա ինչ համով մանել ես բերել։ Սոված է։ Սոն ինչ է ռեկլամ անենք։ Լսի բացի, հլը պապայ Ուրա մի 100,000-ի առևտուր ես արել, օխ չի։ Արա այստենց պետք է լինի հյուրը, ես քո ցավը տանեմ, Սոն ջան։ Ես Մարիս հարսանիքը գալու եմ ձերի անցկացնեմ, հիշի։ Եթե այդ ժամանակ ես Իսկ պարտեզի հանդեսը։ Չէ, դա արդեն բան ես անում, Սոնա։ Եկեք համբուրենք Սոնային, էկրանից այս կողմ սենց հյուր մենք չենք ունեցել, ես քո ցավը տանեմ։ Հələ նայեք ինչեր ա, ուղի։ Սոն ջան, կենացը ցավը տանեմ, ապրես, դու շատ շնորհքով մարդ ես։ Յուր գնալուց պետք է քեզ։ Ուզում ես ասես, որ գամ ձեր տունը բորշը ուտելու, պետք է բան բերեմ, էլի։ Չէ, մի բեր։ Դու մի բան անում ա։ Մնացեք ավտոկարաոկեի։ Պասպորտս կտա։ Եղա։ Շնորհակալություն հայտնենք Սոնային, այսօր էլ այսպես բարի ավարտենք մեր հաղորդումը։ Մերսի շատ Սոնա ջան։ Միշտ նա այդպես տաղանդավոր միշտ սպասում ենք քո լավ երգերին։ Որ նայես։ Որ իմանամ գոնե։ YouTube-ում share անես, բան անես։ Մեկը կռիվ ամ անգալի, վերջը լավն է։ Պասպորտս։ Սոնայի պասպորտը։